Ծանոթացնեմ ձեր անձնական էջի առաջին էջի մի քանի կարևոր կետերին, մասնավորապես նորույթներ բաժնին։ Բայց մինչև այդ ուզում եմ ձեր ուշադրության ներկայացնեմ հենց առաջին էջում բացվող այս գեղեցիկ երեք պատուհանի վրա։ Ուշադիր եղեք, որ ամեն հինգշաբթի, այս պահի դրությամբ ամեն հինգշաբթի մենք ունենում ենք երջանիկ տելեժամ։ Որոշ ապրանքներ հատուկ պրոմոկոդով դուք կարող եք վերցնել մատչելի գնով։ Պրոմոկոդը սովորաբար մեր ալիքներում մենք գրում ենք, արագ ակտիվացնում եք ահա այստեղ և հետո հավաքում եք ձեր պատվերը։ Երկրորդ տողը՝ Drive։ Բոլոր 100 բալ անողներ, ովքեր դառնում են VIP խորհրդատու, նրանք մասնակցում են Drive-ին։ Drive-ի մասնակցությունն ունի առավելություններ։ Այնտեղ կա դպրոց, այնտեղ կա առանձին ուսուցում։ Drive-ում կան չելենջներ, պայմաններ, որոնք կատարելով դուք ձեռք եք բերում drive-ներ, որը ձեզ հնարավորություն է տալիս հետո մասնակցել խաղարկության, որտեղ ամեն սեզոնի համար տարբեր խաղարկություններ են լինում։ Եվ երրորդը՝ տնտեսում պատվերի համար բոլորս ունենք այսպիսի պատուհան։ Հիմա այս պահին ինձ մոտ այս պատկերն է, ես էսպես էլ ձեզ ցույց կտամ։ Եթե դուք անում եք անձնական 50 բալ և ավել, ապա ձեզ մոտ ակտիվանում է տնտեսում 26%-ը։ Ինձ մոտ հիմա կանաչ այսենց բջիջ վերադրված, որովհետև ես անցած կատալոգը VIP եմ եղել, բնականաբար 50 ավել է եղել, իսկ VIP-ի դեպքում 100 և ավել, և տնտեսումս 26% է։ Այստեղ տեսնում եք, որ դեռ կիսակարմիր է, տեսեք այս մասում։ Սա նշանակում է, որ ես այս պահին, այս կատալոգում դեռ չեմ վճարել պատվերներ, որոնք որ կհասնեն 50 բալի, որ նորից դառնա 26, իսկ հենց անեմ, նա նորից կկանաչի, և այստեղ տեսնում ենք պատկերը։ Մնում է կատարել 43,50 միավորներ, որը որ կդառնա տնտեսում 26։ Կատարված է 7,50։ Այո, ես մի փոքր պատվեր եմ ընդամենը կատարել և վճարել։ Ինչևիցե, դուք այստեղ տեսնում եք այս պատկերը, ձեզ մոտ էլ կա, ուշադրություն դարձրեք, որպեսզի կարողանաք հեշտ հասկանալ ձեզ որքան է պետք մաքսիմալ զեղչին հասնելու համար։ Սա մի կողմ, հիմա ցույց եմ տալիս նորույթներ բաժինը, որը պարտադիր է, որպեսզի ամեն կատալոգ դուք մտնեք ու նայեք, որտեվ ինչ ունենք, չունենք, նորույթներ բաժնում եմ։ Անձնական էջ եք մտնում, մտնում ենք նորույթներ բաժինը։ Այստեղ կատեգորիաներով ներկայացված է ապրանքներ, այն ապրանքները, որոնք մեր կատալոգում նորություն են, և այն ապրանքները, եթե արդեն կատալոգը սկսել է, երկրորդ շաբաթն է սկսել գործել կատալոգի, դուք հնարավոր է նաև տեսնեք մյուս կատալոգի VIP-ի նորույթները, բայց հիմա խոսքը դրա մասին չի։ Հիմա մենք նայում ենք տվյալ կատալոգի նորույթները ու իջնում ենք հերթով, ուսումնասիրում ենք, նայում ենք, որպեսզի հասկանանք ինչը կհետաքրքրի մեր աուդիտորիային, ինչ կարող ենք մենք ներկայացնել, որովհետև կարող է այստեղ լինի այնպիսի մի բան, որը ձեր շրջապատում, օրինակ, մարդիկ շատ փնտրելուց լինեն, բայց չիմանան, որ մեզ մոտ կա։ Օրինակ, ռետինոլը մեզ մոտ նորություն է, ինքը շատ լավ էֆեկտ է տալիս այն մարդկանց, ովքեր ունեն խորը կնճիռներ, ովքեր չեն ուզում, որ իրենց կնճիռները շուտ առաջանան։ Կարող եք խորհուրդ տալ, կարող եք վերցնել նվերի բոքս կազմել և տալ։ Այն աղջիկները, կանայք, ովքեր սիրում են բարձրաճաշակ խիտ հոտեր, միանշանակ խորհուրդ եք տալիս Aromeo-ի այս շարքերը։ Ու ի դեպ, այս քսուկները ունեն նաև լոգանքի գելեր իրենց հետ։ Մենք ունենք այստեղ կրեմներ, ցերեկային, գիշերային շատ մատչելի, հարմար տարբերակով, ցեցե քսուկներ, տեսեք, ու ինչպես նկատում եք, ես ինչպես նշել էի, կրեմների բալը նայեք, տեսեք, իսկ այստեղ պարֆյում քսուկի բալը նայեք, սա հաշվի առեք, ընկերներ, որովհետև չնայած նրան, որ նախընտրելի է, որ մեծ մասամբ վերցնենք բալով ապրանքներ, բայց միևնույնն է, երբ դուք նվեր բոքսիկներ եք կազմում, այնտեղ նախընտրելի է, որ լինի նաև այնպիսի ապրանքներ, որը հետո ձեզ կբերի կլիենտ։ Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, ում նվիրեցիք մեր Aroma-ի այս շարքից, ինքը հետ է գալու կրկին պատվեր անելու համար ձեզանից։ Ում նվիրեցիք ռետինոլ, ինքը հետ է գալու, որպեսզի նորից ձեզանից դա գրի։ Այսպես նայում ենք մենք նորությունները հերթով և հասկանում ենք, մեզ ինչ ա պետք, ինչ չի պետք, բլուր կրեմը, որը վաղուց չկար, հիմա արդեն կա, պիլինգի կրեմները, տեսեք ինչքան նորություններ մենք ունենք այս բաժնում։ Ավելի հեշտ նայելու համար կարող եք ձախ մասում տալ ձեր ցանկալի կարգավորումները։ Վերևի մասում ավելի արագ նայելու համար կարող ենք ընտրել ցանկալի բաժին, օրինակ առողջություն, որը ես միշտ նայում եմ։ Տեսնում ենք ինչ կա այստեղ։ Մասաժի հետ կապված ամեն ինչ, ի դեպ, սա հրաշք է, ոտնաթաթի միջոցով կարող եք ձեր օրգանիզմը կարգի հրավիրել։ Սուպչիկները, որը Հայաստան այս կատալոգ չի մտնելու, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ կա, կունենանք, բայց ոչ այս կատալոգ։ Ալոեն բալանս մարսողության կարգավորման ու լիքը այլ խնդիրների լավացման համար։ Այստեղ ունենք D-ի, չէ, օմեգայի սիրոպը։ Մի խոսքով, ամեն ինչ ունենք, մնում է հերթով մտնենք, շարքերով, ամեն ինչով։ Մենք այսպես ուսումնասիրենք, նայենք, հասկանանք ինչա մեզ պետք։ Նորույթներ բաժինը շատ կարևոր է, ամեն կատալոգ նայեք ու աշխատեք շեշտը դնել նորույթների վրա։ Հավաքածուները կազմել նորույթներով, ներկայացնել նորույթներ տարբերակով, որպեսզի մարդիկ բացի ստաբիլ գազի հեղուկից իմանան, որ մենք այսքան լավ ապրանքներ ունենք։ Ես ձեզ հավաստիացնում եմ, մարդիկ ուղղակի տեղյակ չեն, ինչ ապրանքատեսականի կա մեզ մոտ։ Եթե նրանք տեղյակ լինեն, նրանք մշտապես օգտվող կլինեն։ Օրինակ, Beauty Lab շարքը ինձ համար լավագույն շարքերից մեկն է այն մարդկանց համար, ովքեր սիրում են, որ իրենց մաշկը չփայլի և ունենան ակնթարթային արդյունք։ Ուրեմն առաջարկում ենք իրենց Beauty Lab-ի շարքը՝ կնճիռների դեմ դեմքի գել ֆիլեր։ Տեսեք գինը, տեսեք բալը, բնականաբար կարծում եմ շատ լավ նվեր կլինի սա բլյուրի հետ, հաճելի, մեզ համար շատ հաճելի մարդկանց հաճելի նվեր տալու համար։ Մի խոսքով, նորույթներ բաժնին ծանոթացանք արդեն։ Սա էլ այսպես։